Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալել ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի տնօրեն պրոֆեսոր Արմեն Չարչյանին։ Բարև ձեզ, պարոն Չարչյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Բարև ձեզ, ես էլ եմ շատ շնորհակալ եւ ինձ համար մեծ պատիվ է լինել ձեզ մոտ։ Շնորհակալ ենք, պարոն Չարչյան, Հայաստանի Հանրապետությունում եւ արդեն մի բուր դարձած ցավոք Արցախի Հանրապետությունում այսօր իթիվս սոցիալական, քաղաքական, տնտեսական խնդիրների ծառացած է նաեւ առողջապահական մի շարք խնդիրներ։ Որպես պրոֆեսոր, որպես բժշկական կենտրոնի տնօրեն, ով անմիջական կապի մեջ է Արցախի Հանրապետության առողջապահության ոլորտի հետ, ես գիտեմ, որ դուք Իզմիլյան բժշկական կենտրոնի տնօրենի պաշտոնը ստանձնելուց ի վեր մշտապես կապի մեջ եք եղել Արցախի առողջապահության ոլորտի հետ, այնտեղ իրականացրել եք խորհրդատվություններ, անվճար վիրահատություններ եւ Արցախյան պատերազմի օրերին եւս բազմապրոֆիլ խորհրդատվություններ են իրականացրել Իզմիլյան բժշկական կենտրոնի բժիշկները։ Կխնդրեի, որպես բժշկական կենտրոնի տնօրեն, որպես մասնագետ, առանձնացնեիք այն կարևորագույն խնդիրները առողջապահության ոլորտում, որոնք այսօր անհապաղ լուծման անհրաժեշտություն ունեն, որպեսզի առողջապահական ոլորտը կոլապսի չենթարկվի։ Հարցը շատ բազմաբովանդակ է եւ շատ խորը։ Ես փորձեմ առանձնացնել մի քանի ուղություններ, որոնք որ խիստ անհրաժեշտ եմ համարում այսօր։ Ինչպես ամբողջ Հանրապետությունում, այնպես նաև առողջապահության ոլորտում մենք այսօր ունենք որոշակի, ես չասեմ կոլապս, բայց ասեմ ոչ արդյունավետ աշխատանք, հա, եւ առաջի հիմնական խնդիրը դերևս ես տեսնում եմ դա կառավարման մեջ, հա, կառավարման մեջ, որովհետև եւ ամեն ինչ իրենց տեղերը դնել է եւ պահանջել է, որ այդ ամեն ինչը կատարվի, եւ բժիշկների որակավորման հարցերի լուծումը, որակյալ մասնագետների պատրաստումը եւ հիվանդանոցների որակավորումները եւ յուրաքանչյուր իր գործառույթների ճիշտ կատարումը, դա նույնպես շատ-շատ կարեւոր է, եւ գործառույթները ճիշտ ձևավորումն է, մշակումը եւ ամեն ինչ իր սահմանները դնելը եւ արդյունավետության գնահատումը, այդ ամեն ինչը կառավարման ոլորտում են, եւ եթե դա չլինի, եթե մենք այսօր դրանք չունենանք, մենք չենք ունենա այն սկզբնակետերը, որոնց որ անալիզ անելով կարող ենք գալ ինչ-որ եզրահանգման, եզրակացության, թե ինչ վիճակում է այսօր գտնվում մեր առողջապահության համակարգը եւ ինչ պետք է անել, ինչ պետք է ձեռնարկել, որպեսզի այդ համակարգը առավել արդիականացվի, առավել առողջացվի, առավել արդյունավետ աշխատի։ 2020 թվականին Հայաստանի Հանրապետությունը եւ առհասարակ ամբողջ աշխարհը պայքարում էր անտեսանելի թշնամու կորոնավիրուսի դեմ, եւ 2021 թվականը եւս ցավոք թեվակոխեցին կորոնավիրուսի երրորդ տարիքով։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը որքանով է պատրաստ պայքարել կորոնավիրուսի երրորդ ալիքի դեմ, եւ առհասարակ հետաքրքիր է նաեւ, որպես պրոֆեսոր, ձեր տեսակետը կորոնավիրուսի դեմ պատվաստանյութերի հետ կապված, մասնավորապես շրջանառվում է Մոդեռնա անկերության եւ ռուսական Սպուտնիկ V պատվաստանյութը, երկու պատվաստանյութերի հետ կապված էլ կան տարատեսակ խոսակցություններ, մասնավորապես Մոդեռնա անկերության պատվաստանյութի հետ կապված կան տեսակետներ, որ դա կարող է հակառակ էֆեկտ առաջացնել առհասարակ պատվաստանյութերի հետ կապված եւ կորոնավիրուսի արկա վտանգների հետ կապված ձեր դիտարկումը։ Ես հիմնային բազային խնդիրը ասեմ, որ պարզ լինի, բացարձակ անվտանգ բժշկության մեջ, ինչպես նաեւ աշխարհում, ոչինչ չկա։ Ցանկացած պատվաստանյութ բնականաբար ունի իր եւ բարդությունների որոշակի տոկոսը, և մահացության որոշակի տոկոսը։
Այստեղ ամեն ինչ պետք է դիտարկել ամբողջության մեջ, հարաբերակցության մեջ։ Հա, եթե անենք պատվաստանյութը, ինչ մահացություն կունենանք, եթե չանենք պատվաստանյութը, ինչ մահացություն կունենանք։ Բնականաբար անհամեմատելի են անել եւ չանելու մահացությունը, եւ եթե այսօր շահարկվում են ինչ որ մանիպուլյացիայի են ենթարկում ինչ որ տվյալներ, որ ենթադրենք կորոնավիրուսի դեմ Մոդեռնայի պատվաստանյութից 6 հոգի կամ 23 հոգի մահացել են, Pfizer BioNTech-ից մահացել են 18 հոգի կամ Sputnik V-ից, չգիտեմ ինչ կամ բարդություն եղել, բնականաբար դա այն բարդություններն են, մինիմալ բարդություններն են, որոնք որ պետք է լինեին։ Իսկ եկեք հակառակ կողմից դիտարկենք հարցը, իսկ ինչքան կյանք են փրկել այդ պատվաստումները, եթե հաշվի առնենք, որ կորոնավիրուսի մահացությունը մոտավորապես 1.7-ից 2-2.2% է, ապա 1 միլիոն ավել պատվաստանյութի դեպքում, եթե 23 հոգի մարդ է մահանում, դա 0.00 քանի տոկոս է կազմում, իսկ 2% դեպքում դա կազմում է 20,000 մարդ։ Իսկ երրորդ ալիքի հետ կապված, պարոն Չարչյան, այսօր Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է այն կանխարգելիչ միջոցառումները, որոնք անհրաժեշտ են իրականացնել Հայաստանի Հանրապետությունում, որովհետև մենք առաջին և երկրորդ ալիքի ընթացքում տեսանք, որ հազարավոր ցավոք զոհեր ունեցանք։ Երրորդ ալիք, չորրորդ ալիք կամ հերթական այն երրորդ ալիք, ես ինքս վիրուսոլոգ չեմ եւ ես վստահորեն չեմ կարող ասել, որ կարող են լինել այդ հերթական ալիքները, թե չեն կարող լինել հերթական ալիքները, սակայն որպես բժիշկ ես մի բան կարող եմ ասել, որ այսօր այդ հանրային իմունիտետ կոչվածը, որը որ ի սկզբանե ես առաջին օրվանից դեռ մարտի 20-ից դեռ ես ասում էի, արդեն սկսել է ձևավորվել, եւ մեր միակ զենքը կորոնավիրուսի տվյալ վիրուսի դեմ, մասնավորապես տվյալ վիրուսի դեմ, դա հանրային իմունիտետն է, որը որ արդեն սկսել է ձևավորվել։ Մենք ասում ենք, որ 160,000 եւ այլն վարակված ունենք կորոնավիրուսով հիվանդ ունենք, դա հայտնաբերված 160,000-ն է, քանիսը չեն հայտնաբերվել, քանիսը չեն գրանցվել, քանիսը չեն եղել, այդ թիվը բնականաբար շատ-շատ ավելի բարձր է եւ արդեն մոտենում է այն սահմանին, որից հետո որ արդեն անկում է, անկման է գնալու կորոնավիրուսի վարակվածությունը։ Եվ ինձ թվում է, որ չգիտեմ, չեմ կարող թերևս լավատեսեմ կամ չեմ կարող ասել, ինչով է դա հիմնավորված, միգուցե դա այդ բժշկական ինտուիցիան է, որը որ ձևավորվում է փորձի և գիտելիքի հիման վրա, բայց ինձ թվում է, որ երրորդ ալիք որպես այդպիսին չի լինելու, իսկ եթե անգամ եղավ, էական չի լինելու, մեծ ալիք չի լինելու դա։ Պարոն Չարչյան, դուք բացի Իզմիլյան բժշկական կենտրոնի տնօրեն լինելուց, նաև Երևանի բժշկական համալսարանի վնասվածքաբանության և օրթոպեդիայի ամբիոնի վարիչն եք։ Հետաքրքիր է, ո՞րն է ձեր պատգամը, որը տալիս եք ապագա օրթոպեդներին, ապագա վնասվածքաբաններին։ Ընդհանրապես ապագա բժիշկներին պատգամը հետևյալն է. Անվերապահ նվիրում ընտրած մասնագիտությանը։ Սա այն մասնագիտությունն է, որին որ առանց անվերապահ, անձնազուհ նվիրման չես կարող հաջողությունների հասնել։ Երկրորդը դա գիտելիքն է։ Գիտելիքը խիստ պարտադիր է և պետք է ունենաս գիտելիքի շատ մեծ բագաժ, որպեսզի կարողանաս ճիշտ կողմնորոշվել և կարողանաս ճիշտ որոշումներ կայացնել ամենակրիտիկական իրավիճակներում։
հաջորդը դա փորձն է, որ որը որ տարիների ընթացքում է գալիս եւ որը որ ձեռք է բերվում քրտնաջան աշխատանքով, այդ անվերապահ նվիրման գիտելիքի միասնությունը բերում է փորձին, իսկ փորձի եւ գիտելիքի անվերապահ նվիրման փորձի եւ գիտելիքի միասնությունը բերում է բժշկական ինտուիցիայի զարգացման։ Երբ որ դու երբեմն չես կարողանում բացատրել կո ճիշտ որոշման ամբողջականությունը, բայց դու կատարում ես միակ հնարավոր ճիշտ որոշումը տվյալ իրավիճակում եւ հետո ռետրոսպեկտիվ անալիզով դա գտնում ես, որ դա ճիշտ է եղել։ Պարոն Չարչյան, դուք ձեր անվերապահ նվիրումի արդյունքում ձեր կենսագրության ընթացքում արժանացել եք բազմաթիվ պատվոգրերի, գովասանագրերի, հա, այնուամենայնիվ, պարոն Չարչյան, դա ինչ է ձեզ տվել, ինչ է տալիս բժշկին գնահատանքը։ Մոտիվացիա, հետագա աշխատանքի մոտիվացիա։ Պարոն Չարչյան, ես ակամայից հիշեցի տարեվերջին ձեր գրառումը, որտեղ դուք մասնավորապես մի շատ հետաքրքիր միտք էիք հնչեցրել, անդրադառնալով հանրային պահանջին, այսօրվա Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի հանրային պահանջին, հետևյալ միտքն էիք հրապարակել, որ իմ և քո ձեռքերը արյունոտ են, իմը իբարս քոնը չգիտեմ։ Հետաքրքիր է, ինչ եք զգում ամեն անգամ մարդկային կյանքեր փրկելիս։ Դա թերևս այդ մոտիվացիան է, որ ես ասեցի, դա հոգևոր բավարարվածություն։ Ամենակարևորը բավարարվածություն ինքդ քեզնից, ինքդ քո արածից, ինքդ քո մասնագիտական պարտքի կատարման գիտակցում ու բավարարվածություն։ Պարոն Չարչյան, երբ մտնում եք վիրահատարան, ունենում եք շատ բարդ ինչ-որ վիրահատություն, որն է ձեր այն նշանաբանը, որով առաջնորդում եք վիրահատարան մտնելիս։ Նախ մի փոքր գաղտնիք ասեմ, ես դա տարիներ առաջ նույնպես ասել եմ, ես վիրահատությունը սկսելուց առաջ, այդ կտրվածքը կատարելուց առաջ միշտ ասում եմ կամ Աստծով, կամ իբարս Աստծո, միշտ Աստծո անունը տալիս եմ։ Հա, իսկ հավատքը դա ինձ լրացուցիչ ուժ եւ վստահություն է տալիս, որպեսզի ես կարողանամ շատ ավելի վստահ, շատ ավելի ամուր, շատ ավելի այսպես ասած պինդ ձեռքով կատարեմ իմ գործը։ Պարոն Չարչյան, չեն կարող չանդրադառնալ նաև այսօր ներքաղաքական զարգացումներին, որովհետև բժիշկ, ուսուցիչ, լրագրող բոլորս ենք այսօր ակամայից խառնվել քաղաքականությանը, հաշվի առնելով, որ մեր երկրի առաջ ծառացած են բազում խնդիրներ, իսկ ներկայիս կառավարությունը ապացուցեց, որ ի վիճակի չի հանրապետության անվտանգության երաշխիքները ապահովել։ Հետաքրքիր է ձեր տեսակետը նաև որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ինչպես եք տեսնում Հայաստանի տեսլականը։ Դա իմ դերևս ամենացավոտ կողմն է, ամենացավոտ հարցն է, որովհետև որպես մասնագետ ես վեր եմ ցանկացած ամեն ինչից, ցանկացած քաղաքականությունից, եւ ինձ համար միևնույնն է, թե ով է ին առջև կանգնած, թե ես ունեմ բուժում, ես բուժում եմ Աստծո արարածի, անկախ նրա քաղաքական, կրոնական, սեռական, այլ դավանության եւ այլ պատկանելությունից, հա։ Ինձ համար դա միևնույնն է, ես բժիշկ եմ եւ իմ բժշկությունը, իմ մասնագիտությունը շատ-շատ ավելի բարձր է, քան ցանկացած քաղաքականություն, սակայն հիվանդանոցից դուրս, իմ մասնագիտությունից դուրս ես չեմ կարող չտեսնել որպես մտավորական, որպես ասեմ այսպես մտքի առաջնորդներից մեկը իմ ժողովրդի եւ ազգի, ես չեմ կարող չտեսնել, չգնահատել այն արհավիրքները, որոնք այսօր կանգնած են մեր ժողովրդի առջև, որոնք կարող են հանգեցնել սարսափելի անդառնալի արդյունքների
Եվ բնականաբար տեսնելով հանդերձ ես չեմ կարող չարձագանքել։ Իմ այդ հոդվածը, որ ես գրել էի, եթե չեմ սխալվում, դեկտեմբերի 5-ին էր կարծեմ դա։ Դա ուղղակի հոգուճի չէր, դա այն էր, որ կանգնեք, պետք է կանգնել, դա ստոպն էր, այդ կարմիրկիցն էր, ինձ համար կարմիրկիցն էր, բոլորովին բնավ չցանկանալով մտնել քաղաքականություն, ես ստիպված էի քաղաքական արձագանք տալ ստեղծված իրավիճակին։ Այսօր մեզ մոտ դա ստեղծվել է մի այնպիսի իրավիճակ, երբ որ ասած դրան ժամանակ հեղափոխական այդ խոսքերով վերևները չեն կարող, ներքևները չեն ուզում։ Երբ որ որի արդյունքը, որ մենք տվեցինք 5000 պլյուս դերևս երևս 2000 զո բազում վիրավորներ, որոնք որ հաշմանդամներ, որի հետևանքով որ մենք սիջեցինք շատ լուրջ տարածքներ, հատվածներ, որի հետևանքով որ մենք սիջեցինք մեր անվտանգության բավականաչափ լուրջ հատված, և ամենավատն այն է, որ դրա ելքը, շարունակությունը այսօր չի երևում։ Եվ մարդիկ, որոնք որ հանգեցրել են դրան, մեզ այսօր նորից խաբեաբար ոսկեսարեր են խոստանում այն ոլորտներում, որոնք որ նույնպես տապալված են, տապալվեց անվտանգությունը, տապալվեց բանակը, տապալվեց պատերազմը, տապալվեցին այդ սոցիալական ոլորտը եւ այլն, իսկ հիմա ուզում են տնտեսական ոլորտով ոսկեսարեր խոստանալ, առանց գիտակցելու, առանց հաշվարկելու նրանց հետևանքները։ Եվ ես այսօր, ինձ մոտ այսօր անձի երկատում է բժիշկ Արմեն Չարչյան և քաղաքացի Արմեն Չարչյան։ Դրանք տարբեր բաներ են։ Մի հատ օրինակ ասեմ։ Մեզ մոտ բուժվում էր Հանրապետության երկրորդ նախագահը։ Այո։ Դուք բոլորը տեղակ եք և ինձ բավականաչափ քննադատում էին տարբեր բաներով։ Բայց այդ նույն ժամանակ, երբ որ այդ նույն ժամանակահատվածում, երբ որ բուժվում էր Հանրապետության նախագահը, մենք վիրահատել ենք իմ քայլական երկու պատգամավորի, մենք վիրահատել ենք վարչապետի մորագրոջ տղային, բուժել ենք մորագրոջը, մենք վիրահատել ենք վարչապետի ներողություն, մենք վիրահատել ենք պատգամավորներից մեկի կնոջը և մյուսի որդուն ենք բուժել։ Բոլորը իմ քայլակը։ Այսինքն մեզ համար, մեզ համար ոչ մի նշանակություն չունի, ով և ինչպես է։ Այո։ Այս վերջերս էլ դուք եք անդրադարձել, որ մեզ մոտ բուժվում էր Պավլիկ Մանուկյանը։ Էլի բուժել ենք, վիրահատել ենք, լավագույնը սարել ենք։ Ամենակարևորը գոհ էր, պարոն Չարչյան։ Գոհ էր։ Հենց որ մեզ համար այդ տեսանկյունից ոչինչ չկա, բայց մյուս տեսանկյունից, որպես քաղաքացի, ես տեսնում եմ, որ մարդիկ, ովքեր որ գալիս են ինձ մոտ բուժման, նրանք շատ են կնճված են, նրանք շատ սոցիալապես անապահով վիճակում են գտնվում, և եթե ենթադրենք 10-12 տարի առաջ գալիս էին և իրենք պատրաստ էին ցանկացած վճարումներ անելու և իրենց բուժումները բարձրակարգ ստանալու, այսօր իրենք պատրաստ չեն, այսօր ընտրում են բուժման մինիմալը, նվազագույնը, իսկ ինչպես գիտեք, ցանկացած ամեն ինչ լավը, այդ թվում նաև բուժում իր արժեքն ունի, օգտագործել
օրիգինալ դեղորայք եւ օգտագործել դրանց կոնտրաֆակտները լրիվ այլ արժեքի են եւ լրիվ այլ արդյունքի են հանգեցնում։ Պարոն Չարչյան, զրույցը ուզում եմ ամփոփենք բժշկական թեմայով։ Ինչ նորարարություններ սպասենք Իզմիլյան բժշկական կենտրոնում արդեն 2021 թվականին եւ վերջում նաեւ ձեր պատգամը ձեր ուսանողներին, առհասարակ ձեր պացիենտներին։ Նորարարությունների հարցում այսօր առավոտյան էինք մենք առավոտյան կոնֆերանսին բժիշկների զրուցում եւ ես բոլորին հանձնարարեցի, որ յուրաքանչյուրը իր մասնագիտությամբ կարողանա այն նորարարությունը, որոնք որ հնարավոր է ներմուծել Իզմիլյան բժշկական կենտրոն ներկայացնի, ամենայն դեպս երկու բան լապարոսկոպիկ հեմիկոլեկտոմիա եւ ուսահոդի վիրահատությունների արտրոսկոպիկ եւ ուսահոդի ենդոպրոթեզավորման վիրահատությունների ծրագրերը մենք այս տարի հաստատ ներկդնենք Իզմիլյան բժշկական կենտրոնում։ Անցյալ տարիներին մենք բավականաչափ լուրջ ներդրում ենք ունեցել պրոֆեսոր Բադալյան Խաչիկ Վազգենչի շնորհիվ, դա լարթի վիրաբուժություններ, դա ծանր ուռուցքային պրոցեսների վիրահատություններ հետո ուծ եւ ընթացքում կտեսնենք ինչ որ հնարավոր կլինի համատեղ մեր արտասահմանյան գործընկերների հետ պես ներդնել այստեղ։ Իսկ պատգամս ժողովրդին դերևս մեկն է, դա բիբլական ճշմարտություն է, որ ամեն պատարակի ժամանակ ասվում է խաղաղություն ամենեցուն, խաղաղություն աշխարհին եւ խաղաղություն յուրաքանչյուր մարդուն ինքն իր հետ, իր հոգու հետ։ Շնորհակալ եմ, պարոն Չարչյան, հետաքրքիր բազմաշերտ զրույցի համար եւ իրապես խաղաղություն բոլորիս։